I saw գրգ նալենք մեր ստուդիոյի մեջ հայապողական տաշտակության բիրոյի անդամներեն դոկտոր Վիկեն Հովսեպյանը։ Ուրախ եմ, որ այս արիտը ստեղծվեցա, որը վերջին օրերում մեր ժողովրդին համար կարևոր մի քանի իրադարձություններ դեղ ունեցան, որոնց գծով հետաքրքրական պիտի լա նաև զրուցել ձեզ հետ և նաև ստանալ այդ բոլորի մասին Տաշնակցության բյուրոյին և անձնապես ձեր արժևորումները։ Շնորհակալ եմ ասարիթին համարում։ Ես պիտի ուզեմ մեր հարցերը սկսիլ ամերիկյան թադրապեմեն, որը վերջին օրերուն White House-ը կամ Սպիտակ տունը ետ քաշեց ուրեմն Ռիչարդ Հոգլենդի տեկնածությունը, որ նախագահ Բուշի կողմէ 2006-ի մայիսին առաջատրված էր, որպես տեկնածու նշանակվելու համար Հայաստանի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու թեսպան։ Ուրեմն, ինչպես գիտենք, անշուշտ Հոգլենդը բացահայտ օրեն հայական ցեղասպանության փաստը մեր ժող և թերքամետ այն քաղաքական դեմքերն էր, որուն նշանակումին գծով Ամերիկայի հայտարարի անձնակազմը մեծ աշխատանք ծավալեց, որուն արդյունք եղավ այսօր Սպիտակ տան կողմէ անոր տեկնածության ետ վերցվիլը։ Այսօր քաղաքական մեկնաբանությունը կամ քաղաքական արժեքը այս քայլին դուք ինչպես կփաստադրեք։ Իրավես որանախնդած և շատ մեծ հաջողություն է սա, և առաջին հերթին ես պետք է, որ շնորհավոր եմ մեր ժողովուրդը այս հաջողության համար, որովհետև ճիշտ է, որ հայ-ապոական տաշնակցության հայտադի հանցախումբեր ամենուրեք այս աշխատանքը առաջնորդեցին և աշխատանքը ղեկավարեցին։ Այսուհանդերձ ժողովուրդն էր տասնյակ հազարներով, որ անցած հանցախումբի գոչին, գոչերուն և փութած իր փողոքի արդահայտությունը հասցնելու մինչև Սպիտակ տուն, մինչև արտգործ նախարարություն, ուրեմն պետ դեպարտմենտ, և այս ձևով, եթե գուզեք, առանց հոխորդալու, առանց ավելորդ այսպես բորոդախոսության մեր կողմէ, պետք է ընդունինք, որ բարդատրեց, որ իշխանությունները, այս բարակային Սպիտակ տունը հետս կոչէ Հոգլենդի տեկնածությունը։ Այդ իմաստով ես կուզեմ շնորհավորել մեր ասկագիցներուն, իրենց ակտիվիզմին, ցուցաբերած ակտիվիզմին պատճառով, ակտիվիզմը, որ բոլոր ամերիկացի բաշտոնագադարներու վկայությամբ աննախընթաց երևույթ եղած է իրենց, ասենք, գործունեության ընթացքին։ Անշուշտ այստեղ մեծապես պետք է նշել հավանաբար Ռոբերտ Մենենդեզի, ուրեմն ծերագույդի անդամ Ռոբերտ Մենենդեզի թերագադարությունը, որ երկու առիթներով ուրեմն գասեցուց սենատի մեջ, ծերագույդի մեջ, ուրեմն նշանակման այս գործընթացը կամ հանցնած ժողովի մեջ։ Ուրեմն այստեղ դուք ինչքանովը կարծեք, որ սկսած ուժ և հեղինակություն դառնալ ամերիկահայության քվեն, որ նկատի կառնվի նաև ձեռագուտականներու և կոնգրեսմեններու կողմէ, և իր կարգին ծառայության կամ սպասավորության կթրվի ինպաստ հայ ժողովրդի համայնական շահերուն։ Լավ, ուրեմն ձեռագուտական սենատոր Մենենդեզը բնականաբար փանալին էր այս բոլոր գործընթացին, առանց իրեն այս գործընթացը հավանաբար այս հաջողությունը չէր արձանագրեր։ Բայց ես պետք է այստեղ մեջբերեմ նույն սենատոր Մենենդեզի մեկ արդահայտությունը։ Ինքը մեկ առիթով, ասի մոտ երկու ամիս առաջ Նյու Ջերզիի մեջ, երբ անիկա կպատվվեր արևելյան Ամերիկայի հայտադի հանցահումբի կողմէ, և իթեպ նշեմ, որ սեպտեմբերին այստեղ Լոս Անջելեսի մեջ հայտադի հանցահումբի ծերնարգին ևս պիտի պատվենք սենատոր Մենենդեզ իր քաչարի գեցվածքին համար, իր սկսվունքային գեցվածքին համար, այնտեղ իր խոսքի մեջ Մենենդեզը սա, որ դեսեք ասավ, ես արդեն դարիներեի վեր հայտադի բաշպան հանդիսացած եմ, հայ համայնքի իրավունքներուն բաշպանը հանդիսացած եմ, հագարական օր, որ որպես կոնգրեսական շրջանը կներկայացնեի, հնդրադարացքը կներկայացնեի, ուր շատ քիչ հայեր գաբրին, հագարակ որ Նյու Ջերզին հարաբերաբար հայահոց շրջան է, նահանգ է,
բայց իր շրջանը այն անդեղեն ուրգե ինքը կոնգրես հասած է որպես ոչ է ձերագույդի անդամ այլ ներգայացիչներ ու դան անդամ այդ շրջանի մեջ քիչ հայեր կան բայց սավան ես այս հարցին հետամուտ եմ սկսվունքային կետնի վրա ուստի Մենենդեզի նման թրոշակագիրներն են մարդու իրավունքներու ցեղասպանության ճանաչման որոնք մեր կորզը թյուրացին անոնք բանալիներն են այս բարակային Մենենդեզը ինքը իր այդ ուրեմն քիչ առաջ կունշած այդ հոլդով հոլդը որ տրավ Հոգլենդի տեխնազության վրա այդ բանալիով է որ մենք ընդհաց կարիք պետք է սակայն երկրորդ կետից անդրադառնալ մսելու համար որ ասիկա իրոք որ լավակույն փաստն է այն քաղաքական ուժին եւ հեղինակության որ հայ համայնքը գվայել է ոչ միայն Վաշինգտոնի մեջ այլ ընդհանրապես միացյալ նահանգներու տարածքին քաղաքական ուժը որ այսօր նաեւ եվրոպայի տարածքին սկսած են գվայելել ասիկա այդպես մտահոգական քաղաքական ուժ չէ որ գկումարվի ասիկա հետևողական աշխատանքի հայտարարի հանսախումբերու այլ գազագերբություններու ջիքերուն որպես արդյունք հայությունը մեկդեղելու այդ հայության մեկդեղումը քաղաքական կապիտալի վերածելու աշխատանքի արդյունքն է այստեղ իմա լուրջ հարց կսակի որևէս նվաճումը անարարգելիորեն պետք է վերակրել միայն ամերիկահայության որը պետք է ասել որ հայաստանի իշխանությունները այս նվաճումի մեջ թերագադար չեղան ընդհանրապես ես զարմացած եմ եւ գուզեմ ցեզի հետեւյալ հարցը դալ դժվար հարց է եթե գուզեք Հայաստանի իշխանությունները արդակին կորդոս նախարարը մանավանդ քանիսս հայտարարեցին որ իրենք այս հարցը գտիդեն որպես զուտ ամերիկյան ներքին խնդիր եւ չեն ուզել խառնվել այս բոլորին ինչու այսօր Հայաստանի իշխանություններուն համար բիդի առաջնահերթություն չդառնա որ հայական ցեղասպանության փաստը մեր ժող օդար դիվանագետները չկարողան Հայաստան քալ եւ ծարայել Ինչու նվազագույն այդ քանով ասկային այդպիսի գեցվածքով Հայաստանի իշխանությունները հանդես չեն կար։ Ասիկա ես կարծեմ որ երբեմն Ամերիկա հայերուն եւ ընդհանրապես մեր ժողովրդին համար անհասկանալի դեպի։ Գրնա անհասկանալի լալ մանավանդ սկսվունքային այսպես ագունքները եկած բայց պետք է հասկանանք նրբությունը ովան։ Այսինքն Հայաստանի իշխանությունները որքանալ որ անընդունելի կհամարեն որևէ օդար բաշտոնիայի այս բարակային ամերիկայի բաշտոնիայի հայկական ցեղասպանության փաստը չընդունիլը այսուհանդերձ շատ նուրբ խնդիր է երբ բեդություններով միջև հարաբերության կանտրադառնանք այսինքն հայաստանի իշխանությունները պիտի շատ զգուշլան եւ իթեպ նույննալ միդիալար եթե շրջված լայն բարականները ամերիկայի պետությունը պիտի շատ զգուշլա երբ մեկ այլ երկրի մեջ թեսպան նշանակելու process-ը որ դեղի ունենա այսինքն որևէ պետություն մեկ այլ պետության թեսպանի նշանակման process-ի մեջ որտեղ պիտի վերիշեցնեմ որ process-ը երբեք չավարտեցավ այսինքն քնած ծերագույտ եւ ծերագույտի մեջ ալ թաղվեցավ ուրեմն այդ process-ին ընթացքին այլ բեդությունը մոդավորաբես կնամսել որ իրավունքը ունի այսպես հրաբարագային գերբով արդահայտվելու ընդհանրապես երբ հրաբարագային արդահայտություն ունենա բեդությունը մեկ այլ բեդությամը ներքին կորզերուն վերապերյալ շատ այսպես չեզոք թիրք է որ գբռնե անշուշտ թե արդկորզ նախարարը ինքը կամ այլ բաշտոնյաներ հայաստանի իշխանությանց ինչպիսի փոխանցումներ կգադարեին ամերիկացի բաշխունագադարներու ադիգա արդեն մենք այստեղ չենք ուզեր այդ մասին վկայել ադիգա իրենց կորձն է իրենց արդահայտելիքն է բայց եւ այնպես կգնամ ասել որ մենք հասկացողություն կցուսաբերենք երբ հայաստանի իշխանությունները այսպես վերաբահ գեցված կցուսաբերեին ամերիկայի ներքին process-ներու ուղղությամբ ասելով որ ադիգա ամերիկայի ներքին խնդիրն է Այսպես ասեն ամերիկայի ներքին խնդիրին խառնվելու հարց չկա։ Այսպես հստակ մեկ բան կա։ Երբ որ ցեղասպանության հարցը մեր ժողովրդին համար իրավունքի
նաև սկացական ինչ-որ երես ունեցող խնդիր է։ Ինչպես կարելի է ընդունել, որ երկիրը տեսփանը կա քու երկիրը եւ քեզի համար ամենասկացական, ամենանուրբ քու ասկային իրավունքներով հիմնակար անցածող հարցի մը գծով ժխտական վերաբերում ունենա։ Այստեղ նաև պետք է առանձնացնել ուրիշ երևույթը, եւ բոլոր համար գուսեմ շարունակել այս թեման։ Գերնալալ որ Վաշինգտոնը կամ Սպիրակտունը չընդունել հայական ցեղասպանությունը։ Բայց նախագահ Բուշը չի հայտարարել, որ ցեղասպանությունը չի կատարված կամ դեղի չի ունեցած։ Հոգլանդի բարակային ճիշտ հակառակն էր։ Հոգլանդը գմերշեր ցեղասպանության փաստը։ Եթե լրեր այդ մասին, այն ամեն երկու երկիներու փոխհարաբերության հարցի կվերածվի։ Այստեղ մեր ժողովրդի ամենասկայուն, ամենասկացական, ամենա հիմնական հարցերը մեկն է, որ սեղանին վրա դրված է։ Հոսե որ իշխանություններով վերաբերումի խնդիր գտել։ Այո, մեկ նորեն գրկնեմ Հովան։ Նախ եւ առաջ արդարության քնով պետք է ասեմ, որ Հոգլանդը միանշանակ չմերժեց ցեղասպանության փաստը, այլ ասա որ դվյալները ես չունեմ այսօր, այստեղ ասելու որ ադիգա ցեղասպանություն էր։ Ադիգա անշուշտ մեզի համար արդեն բավարար էր, որովհետեւ ադիգա մենք ընդունենք որպես մերժում։ Որև ինչպես կարելի է մեր բադմության ամենը այսպես ողբերգական էջը առնել եւ այդպես վերաբերվել։ Մեզի համար որպես հայեր անընդունելի էր այդ մեկը։ Բայց պետք է այստեղ մեկ նշում գդարենք անպայման։ Քիչ առաջ ասի, որ հարցը քնած ծերագույտ եւ այնտեղ թաղվեցավ։ Հարցը չհասավ հոն, որ թեսպանը արդեն երթար եւ Հայաստանի նախագահին իր credentials-ները հանձնել։ Հավադարմակիրը հանձնել։ Ուրեմն, մինչև հոն, որ դագավին թեսպանի փնդրդուքի մեջ ես, որովհետև այդ է իրականության մեջ Senate confirmation hearing-ը ծերագույդի մեջ։ Այդ է փնդրդուքի փորձն է, հաստատման փորձն է։ Այդ process-ին մեջ խառնվելու, ինչպես օրինակ որևէ թադական կորձի մեջ խառնվելու, այլ բեդությունը իրավունքը չունի, ինքնին իրավունք չդար այդ մասին իր արարգությունը անելու։ Նշանակում են իդք, երբ այդ թեսպանը արդեն գներգայանա երկրի նախագահին, այնտեղ արդեն գրնար բադահել, որ նոր էջը սկսիլ կամ չսկսիլ, ադիգա բարձրաբես հիմա գրնակ միայն քուշագություններն էլ, թե ինչ կլար օրինակի համար նախագահ Քոչարյանի վերաբերմունքը։ Բայց եւ այնպես հոն չհասավ, իսկ երբ process-ի մեջ էր տակավին, այդ process-ի ընթացքին Հայաստանի իշխանությունները զսպեցին իրենց ես խորիմ, եւ այդ նորեն գսեմ, զսպվածության ուղությամբ մենք հասկացողությամբ կմոդերանք։ Ինչ որ չենք կրնարսել այլ հայկական գազագերբություններու ուղությամբ, որոնք օդարբեդություն չէին, անոնք ամերիկահայ գազագերբություններ էին օրնակի համար, եւ անոնք ընդրեցին Հոգլանդի տեխնազությունը մոդավորապես պաշտպանել, ասել որ ինչ եղած է, որ եթե Հոգլանդը չընդունիր, կարևոր է այս պահուն, որ ամերիկան թեսպան ունենա Հայաստանի մեջ, ուրեմն եթե այդ թեսպանը Հոգլանդն է, հակառակն որ ցեղասպանության բարակային չի ընդունած իրողությունը եւ ուրեմն չփաժներ մեր գարձիկները, այսուհանդերձ պետք է որ անպայման նշանակվի եւ երթա Հայաստան։ Ասիգա ամոթե այդ կազմակերպություններուն, ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը արդար թադավորը կանտիսանա այս, եթե գուզեք, սխալին, եւ համապատասխան վերապերմունք կծուցապերը ամոթե, եւ այլևս կգարձեմ համպերության պաժագը պետք է որ հորդի հայ ժողովուրդի մոտ։ Այսու ամենայնիվ, երբ խոսինք Հոգլանդի տեխնազությունը կաշելու սպիտակտան որոշումի մասին, նա պետք է հաստատենք հավանաբար, որ նախադեստությունը չունենք, թե սպիտակտունը հաջորդին ինչ կայլ պիտի առնե, իր հաջորդ կայլը ինչ պիտի ելնա։ Ասպարակային գրնա Հոգլանդը չլալ, երկրորդ քաղաքական թեմպ կամ փիվանակետ մըլա, որ նույնպես կրնա մերժել հայական ցեղասպանության փաստը եւ կգտնվի նույն ուրեմն հարցը դիմակրավելու իրավիճակի մեջ։ Իսկ եթե ես այսպես հարցնամ, Հայաստանի բարակային
նվազագույն ագնգալությունը բեկչելն է, որ բոլոր այն երկիրները, որոնք դիվանագիտական ներգայացություն պիտի ունենան Հայաստանի մեջ, նվազագույնը պիտի հարկեն հայ ժողովրդի այս ամենաողբերգական էջին նկատմամբ մեր ժողովրդի ունեցած սկայնությունները, իրավունքի խնդիրը եւ այլն։ Եվ այս գծով ըստ երևույթին դակավի մեր իշխանություններն հստակ կեցված չար դայդվիր։ Հովան, եթե հարցումը դուղված է ինձի, եթե ուղված է հայ ղեկավարական տաշնակցության, ես քեզի գրնամ վստահեցնել, որ միանշանակ է մեր կեցված կայդուղությամբ։ Այսինքն մենք համոզված ենք, որ որևէ օդար բեդություն, սկսյալ Թուրքիայեն, անցելով մինչև Ամերիկա, մինչև Եվրոպաները, մինչև բոլոր երկիրներ ու կառավարությունները, պետք էր որ ճանչնան եւ ըստ այնմ հաշվին ստին հայ ժողովրդի պատմության կարևորագույն էջերեն մեկուն հետ, որ հայկական ցեղասպանության իրողությունն է, իրականությունն է։ Այդ իմաստով մեր գեցվածքը միանշանակ է։ Սակայն այս ընթացքին կան նաեւ որոշ նրբություններ, թիվանագիտական որոշ նրբություններ, որոնց ուղղությամբ պետք է որ հասկացողություն ցուցաբերենք։ Չի նշանակեր պիտի ընդունենք, չի նշանակեր պիտի լռենք, չի նշանակեր մեր ճնշումները պիտի չփանեցնենք։ Սակայն պիտի հասկանանք, թե process-ները ինչու դեղի ունեցած են եւ ինչ նպատակներով։ Ադոր համար է որ ես վերադարձա եւ անդրադարձա այլ գազմագերբություններու, ամերիկահայ գազմագերբություններու, որոնց վերաբերմունքը օրինակ համար ոչ ընդունելի է, ոչ հասկանալի է եւ ոչ մեկ բաճարով կարելի է արդարացնել։ Այնպես որ պետք է որ գարենանք դարբերակել։ Եթե ամերիկացի անհատը հանցինս ձերագուտական Մենենդեզի, հանցինս շարք մը ձերագուտականներու եւ այն 227-ը ներգայացիչներուն, որոնք կոնգրեսի մեջ ստորագրած են ցեղասպանության Փանացեվի ճանաչման այդ ճանաչումի Փանացեվը, փաստաթուղթը, եթե այդ մարտիկը արդեն ընդունած են եւ որոշած են բարեկարիլ, որբեսի ամերիկայի մեջ օրենք դառնա հայկական ցեղասպանության ճանաչումը, ուր են հայկական գազմագերբությունները, ինչու արդեն իրենք իրենց դեղը չեն գրավեր եւ ավելին ինչպես կհամարցակին ոմանք հագատրվելու նույնիսկ այս աշխատանքին, ասելով որ իրենց համար ընդունելի է, որ ամերիկան նշանակ է տեսպամը, որ հայկական ցեղասպանությունը չընդունիր։ Եվ այո, մեր վճռագամությունը կմնա նույնը, Հոգլանդեն առաջ ինչ որ էր, նաև յետքը հաջորդ տեսպանի նշանակման ժամանակ նույն վճռագամությամբ մենք կպայքարենք նույն սկզբունքներուն համար, եթե այդ տեսպանը հանդես գա նմանօրինակ, ինչպես Հոգլանդի բարակային նմանօրինակ արդահայտություններով։ Մեր վճռագամությունը նույնն է եւ նույն ջիկերովալ մենք հանդես կգանք։ Իսկ եթե հարցնամ Հայաստանի համար նախընտրելի է տեսպանի ամերիկայի տեսպանի ճաշտոնը թափուր մնա, թե նախընտրելի է որ աթորը վարգյան առաջ լեցվի եւ անպայման տեսպանը նշանակվի, հայ-ամերիկյան հարաբերությունները ինչքանով կվնասեն այս process-երուն ընթացքին։ Դես Հովան, եթե վնաս կա, այդ վնասով պիտի շահակրկրված լինան երկու պետություններն էլ։ Մեզի համար գա գարմիրքից, մեզի իսելով ես Հայաստանի իշխանություններու կողմե չէ որ գարդայդվիմ, ես հայ ղեկավարական տաշնակցության կողմե է որ գարդայդվիմ, մեզի համար գա գարմիրքից, եւ այդ գարմիրքիցն է որ տեսպան Հոգլանդը կամ տեսպանության տեկնազու Հոգլանդը անցավ։ Եթե այդիկա գնշանագե որ պետություններու այսպես մերցերցման աշխատանքը ինչ որ չափով կվնասե, այդ վնասի գլխավոր թերագադարությունը մերը չէ։ Թերագադարությունը այն վարչագահքին է, որ նշանակեց տեսպանը, որ պատրաստ չէ ընդունել մեր ցեղասպանությունը։ Ձեր նախադասությունը ինչ է ամերիկայի միացյալ նահանգներու ներգայացուցչելու դան մեջ հայական ցեղասպանության Փանացեվի ընդունման գծով։ Նախադասություն, որ գսես Հովան, մենք դակավին այս պայքարը բավական ժամանակ է որ սկսած ենք, կգարձեմ որ հաջողության արդեն այսպես նախանշանները կտեսնենք։
Այսօր կոնգրեսը արձագուրտի մեջ է այսօրերս։ Արձագուրտեն վերադառնալուն լիահույս ենք, որ կոնգրեսի ղեկավարությունը հանցինս Նանսի Փելոսիի, դիգին Նանսի Փելոսիին, պիտի այս մեկ ընդրության տնե, այս բանացևը։ Եթե ընդրության տնե, ապա ուրեմն մենք լիահույս ենք, որ այս բանացևը չախչախիչ մեզամասությամբ պիտի հաղթանագի։ Այդ աշխատանքը դարված է, արդեն 227-ը կոսպանսորներ ունենք, եւ վստահ ենք, որ շատ-շատ ավելին պիտի արդեն թեր կվերգեն։ Եվ ուրեմն հաջողությունը մերն է, ուղղակի ժամանակի հարց է։ Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսը պիտի ընդունի, վաղը նաեւ Թուրքիո պետությունը պիտի ընդունի։ Ադոր ես համոզված եմ, ուղղակի ժամանակի հարց է։ Որքան շուտ ընդունի Թուրքը հայոց ցեղասպանության իրողությունը, ադիկա իր շահերուն համար ավելի լավ է, որքան մեր շահերուն համար գրնալը լավը լա, նաև իր շահերուն, իր դնդեսական շահերուն, իր քաղաքական շահերուն համար լավ է։ Անշուշտ մենք տասպիտի չիտանք Թուրքին, բայց եվ այնպես միայն գրնանք հուսալ և այդ հույսի ճամփով նաև բայկարիլ, որպեսի մեր իրավունքները հաղթանագին։ Գվերատանանք շարնագելու համար մեր զրույցը Հովիտա բյուրոյի անդամ դոկտոր Վիքեն Հովսեփյանի հետ։ Վերջին օրերում նույնքան մտահոգիչ երևույթ էր մեր բոլորին համար հետևիլ Լիբանանի մեջ վերջին իրադարձություններուն, որոնց ընթացքին Լիբանանի նախկին նախագահներն Ամին Շիմայել հայության նկատմամբ շատ վարգապետիչ և անարդար արդարադություններ ունեցավ։ Նախքան այդ մասին մեր զրույցը սկսելը, ես պիտի ուզեմ, որ եթևերի վրա մենք դիտենք գարչ հատվածը, որ մեզ ուղարկված է Լիբանանեն, այնուհետև կշարունակենք մեր զրույցը այդ թեմայով։ Լիբանանի մեջ գայացած մետնի երեսփոխանական մասնագի ընդրություններն յետք օրական թրությամբ լիբանանյան ու արաբական լրատվամիջոցներու գլխավոր ուշադրությունը գետրոնացած է լիբանանահայության ու հայ ղափոական տաշնակցության վրա։ Անդրություններն յետք փաղանկավոր գուսացության գլխավոր ղեկավար Ամին Շմայել հաջորդական հայտարարություններ կատարեց, հարվածելով հայ ղափոական տաշնակցության ղեկավարությունը եւ անհիմն զրբարդություններու մեղադրանքներ տվեց անոր հասցեին։ Ժմայելի այս հայտարարություններուն զուգահեր 14 մարտի անդամ Գաբրիել Մր նույնպես հերրանքներ լսցուց այս անգամ ոչ միայն տաշնակցության ուղված, այլ նաև Լիբանահայ համայնքի նոր արժանապատվության։ Հաջորդական այս ելույթները փողոքի ալիք բարձրացուցին Լիբանանյան հարավանական ու քաղաքական շրջանակներու մեջ։ Հայ ղափոական տաշնակցությունը այս ելույթները դաբարդող իր առաջորդ երկու հաղորդակցություններ հրապարակեց։ Իսկ երեքշաբթի 6 օգոստոսին հայկական երեսփոխանական բլոկի քաղաքական խորհուրդը, որում մաս կգազմեն երեսփոխաններ Հակոբ Փակրալունի, Ժորժ Կասարժի, նախկին երեսփոխաններ ու նախարարներ Սեբու Հովնանյան, Շահե Բարսումյան, Անդրե Թաբուրյան, Ժակ Չուխադարյան, Աբրահամ Դեդեյան, Ալեն Թաբուրյան, Նուրիջան Դեմիրջան եւ Արթուն Նազարյան, գումարեց արտագարկնիստմը, որը մեր դվավ մամլու ասուլիսմը, որուն ընթացքին նախկին նախարարու երեսփոխան Ժակ Չուխադարյան ընդերցեց հայկական երեսփոխանական բլոկի քաղաքական խորհրդի հաղորդակցությունը, որում մեջ խորհուրդը կգադարե շարք մահաստադումներ։ Հաղորդակցությունը կնշեր նաև, թե խորհուրդը լիբանահայության թեմ ցեղաբաշտական եւ քրքրիչ հայդարարություն կատարողներուն թեմ թադագան հարց պիտի հարուցե։ Մամլասուլիսի ընթացքին երեսփոխան Հակոբ Փակրալունի պատասխանեց ցղտագիցներու երկար հարցումներուն։ Այսօր երեսփոխանական բլոկի քաղաքական խորհուրդը, որ կփականա ներգա եւ նախկին հայ երեսփոխաները եւ նախարարները եւ ծեվով մգներգացնե հայ համայնքի քաղաքական ղեկավարությունը, ինչ կվերապերի մեր բլոկին հետ կապված, արդահերտ նիստ գումարեց առաջին հերթին թադաբարդելու համար այն ցեղարցակումները եւ անարքանքը, որ գդարվեցավ նախկին նախագահ Ամին Շմայելի գոմե, որ գործընծուց երեսփոխանական աթորի ընդրությունները եւ քաղաքական, այսպես ասած, թերագադարություն ունեցող Գաբրիել Մուրը, որոնք երկուքն այլ ընց հագահե դրամատություններով եւ տաշնակցության թեմ ուղված անարքակներով մեծ անանգստությունը ստեղծեցին ոչ միայն հայկական շրջանակների մեջ, եւ ասի կարեւոր է, այլ ընդհանրապես բոլոր լիբանանցիներու մեջ, բոլոր համայնքներն ներս, բոլոր անոնք, որոնք իսկապես կհավատան Լիբանանի անթորության։ Մենք պետք է ասենք, որ մեր համայնքը եւ մեր գուսակցությունը դեպապար եղած է այս երկրին անթորության, խաղաղության, խաղաղ քոյակցության, համայնքներու քոյակցության չերմբաշտպանը։
նմանապես եղած են քերիշխանության անկախության եւ ազատության չերմ պաշտպանը։ Սակայն այս արդահայտությունը նախագահ Ժմայելի մենք նույնիսկ եթե ուղված նկատենք միայն մեր համայնքին թեմ, մեր համայնքի զավակներուն թեմ, սակայն մեզ մեր անկախ ոչ այլ իբանանցիները այս արդահայտությունները նկատեցին վիրավորանք իրենց թեմ, լուրջ վիրավորանք, որ խոցեց իրենց սիրտը։ Հազարավոր հերացաներ կգադարվին մեզի կուսակցական գետոններուն ոչ հայ անհատներու կողմէ, որոնք կդատաբարդեն այս կեցվածին, որ ըստ էության ամբողջությամբ թեմը լիբանանի հասկացողության։ Մենք նաև մեր այսօրվա հաղորդակության մեջ, այսօրվա ժողովի մեջ դատաբարդել է ետք այս պատահածը, բացադրեցինք մեր ամբողջական գեցվածքը հինեն ի վեր, մեր քաղաքական համացայնությունները, մեր քաղաքական գեցվածները, եւ բարդականություն տվինք բարեկամ պաստապաններու, որոնք թատական հետապնդման հատուկ թղթաձրար պատրաստեն, հատկապես այն արդահայտություններուն թեմ, որոնք կվնասեն երկրի անտորության, կվնասեն համայնքներու խաղաղակցության եւ կվնասեն ներքին հավասարակշռության։ Մեր ակնկալությունը այն է, որ նախագահ Ժմայել ներողություն խնդրե բոլոր լիբանանցիներին եւ ոչ միայն լիբանանի հայերին։ Նշենք նաեւ, որ միջոցին հայաղապահական տաշնակցության լիբանանի գետրոնական կոմիտեն քաղաքական զանազան կողմերը անձնավորությունները ու գազմագերությունները կստանա այցելություններ, նամակներ ու հերախոսազանգեր, որոնք բոլորը կհաստատեն իրենց ցրագան գեցվածքը հայաղապահական տաշնակցության ու լիբանանահայության հանդեպ։ Լորիկ Սաբունջան, Մարկ Արթումայան, Երգիրն Այսօր, Բեյրութ։ Թուրեմն դիտեցիք կարճ հատվածը լիբանանեն ուղարկված ուրեմն ռեպորտաժեն։ Ուրեմն վերջին շրջանին լիբանանի գետրոնական կոմիտեն որոշ նախաձեռնություններու թիմացը հագաստելու համար լիբանահայության հանդեպ ամին Ժմայելի եւ այլ քաղաքական թեմքերու կողմէ եղած արդարադություններուն։ Հիմնականի մեջ լիբանանի նախկին նախագահ Ամին Ժմայել գմասնակցեր ուրեմն մետնի մասնագի ընդրություններուն, պետք է ուրեմն երկու երեսփոխաններ ընդրվեին լիբանանի խորհրդարանին համար, մեկը Բեյրութի շրջանեն եւ մյուսը մետնի շրջանեն, երբ որ մետն գսենք, որպեսզի մեր ընթերցողները հասկանան, պետք է ասենք, որ Բուրչամուդը, Անտիրիասը, Հայահոց շրջանները ընդգրկող ուրեմն Քավառն է մետնը։ Եվ այնտեղ նախկին նախագահ Ամին Ժմայելը տեկնածու էր, ինչպես նաև տեկնածու էր Միշել Աունի գոմե առաջատրված Քեմիլ Խուրին, որը կպաշտպանվեր նաև հայաղապահական տաշնակցության գոմե։ Երբ Ամին Ժմայել գործընթացուց ընդրությունները հայության նկատմամբ անպաստանություններ կատարեց, եւ հիմնական անպաստանությունները մեկը այն է, որ ժողովրդավարական ընդրություններ չեն կայացած Բուրչամուդի մեջ եւ հայության քվեները ժողովրդավար ծևով չեն թերսեւորած իրենց իրենք։ Նման արդարադություններուն եւ մանավանդ լիբանանի հայության քրիստոնեական արմատները, քրիստոնեական թիմակիցը խնդրու առարկած հարցնելու եւ քիչ մը ցեղաբաշտական գոչերը որքանով մտահոգի չեն։ Մտահոգի չեմ բնականաբար։ Պետք է ասեմ, որ այս ընդրությունները, որոնք ինչպես իր մասնագի ընդրություններ էին, հատկապես մետնի շրջանի մեջ, ուր հայահոց շրջան է, լիբանանը ջանցողները գիտեն սա, այդտեղ պետք է հստակ ասենք, որ քվեներու 80% հայերու, քվեներու 80% հետևեցան հայաղապահական տաշնակցության գոչին եւ քվեարկեցին այն տեկնածուին, որ զորակցությունը գվայելեր հայաղապահական տաշնակցության։ Նախ, թիվ 1։ Թիվ 2, Ամին Ժմայելի տասերը մեզի ուղված, այսպես բարոյախոսությունները մեր ղեկավարության ուղված, մեզի համար գադարյալավես անընդունելի են։ Մենք տասեր չունինք սորվելիք, մեգեմը, որ ղեկավարն է գուսակցությամը, որ հայդարարված ձևով իր դեսապանության մեջ, իր քաղաքապարախոսության մեջ ունի ֆաշիստական թրույթներ, ֆաշիստական թրույթներ։ Մենք այդ գուսակցությունեն չէ, որ պիտի ստանանք
ժողովրդավարության դասերը մեր։ Երկրորդ, մենք դասեր պիտի չստանանք Լիբանանի անթորության եւ համայնքային համագեցության մասին մարտեմը, որ միայն հատված ներգայացուցած է։ Մինչ հայությունը դասամյակներ շարունակ քաղաքացիական բادرազմեն դակավին շատ առաջ եւ վերջ մինչեւ այսօր Լիբանանի անթորության եւ միության սիրույն եւ օկտին է որ աշխատած է։ Ուրեմն մենք կմնանք նույն հասկացողությամբ, կմնանք նույն առաջադրանքներով, մենք այսօր պաշտպանն ենք համայնքներու համագեցության Լիբանանի մեջ, մենք քրիստոնյայի իսլամի դարբերություններ չենք տներ, ցավոք սրդի նախագահ Ջմայելը այդ մեգը անընդունելի կգտնե, սակայն մենք Լիբանանի որպես քաղաքացիներ, մեր համայնքը Լիբանանի մեջ, որպես այդ երկրի հավատարիմ, այդ երկրի միության, միասնության չադակով շարունակե պաշտպանել նույն քիզը, որ շարունակած ենք պաշտպանել դասամյակներ շարունակ։ Այս պարակային Լիբանանի հայության քվեի զավալը, քվեի ունեցած աստեցությունը այս ընդրություններուն մեջ, ինվաստ Միշել Աունին ասպարակային, բաճար դարձա, որ ամին շմայել նման արդահայդություններ ունենա հայության հասցեին։ Լիբանանի մեջ մեր ժողովրդի իրավունքներու և անվտանգության խնդիրը, դուք ինչպես կդիտեք։ Դեսեք, արդեն դարիները ի վեր, մոտավորապես 8 դարի ի վեր, Լիբանանի մեջ ընդրական օրենքը խախտված է, դագավին երթալով սուրիացիներու օրերուն, այն օրերուն, երբ դագավին սուրյան ներգայություն էր Լիբանանի մեջ, ընդրական օրենքը փոխվեցավ։ Եվ այդ օրենքի փոփոխության որպես արդյունք, հատկապես Բեյրութ քաղաքի մեջ այնպիսի թրվածք հաստատվեցավ, ուր օրինակի համար գրնա մեկ այլ համայնքի ներգայացուցիչը ընդրել հայ ներգայացուցիչ, այսինքն ասպարակային Բեյրութի մեջ սյուննիները, որոնք մեծամասնություն են, սյուննիներու քվեն ընդրեց հայ երեսփոխանները։ Ադոր ամառօրինակի համար այդ շրջանի մեջ հայ ապահովական տաշնակցությունը գործընծուց 4 աթորներ, ասիկա ընդրական օրենքի թերիությունն է, որուն փոփոխության մենք չադակով ենք այսօր, եւ իրաբեսօր պետք է քողնագություն հայտնեմ, որ իր վերջին արդահայտություններու մեջ նաև նախագահ Ջմայելը անդրադարձավ այս հարցին, ասելով, որ ժամանակն է, որ այս օրենքը վերադեսության ենթարկվի։ Մենք ասիկա 2000 թիվեն այսինը, որ այս խնդրի չադակովն ենք, այսօր եւս նույն վճռագամությամբ կուզենք հետապնդել այդ խնդիրը եւ վերջապես այնպիսի ընդրական օրենք որտեգրել Լիբանանի մեջ, որ բոլոր համայնքներուն գուտա իրենց իրավունքը, իրենց ներգայացիչները ընդրելու իրավունքը։ Եվ ուրեմն այդ իմաստով, երբ ապահովության մասին կխոսենք, կգարձեմ, որ ապահովությունը գերաշխավորվի բոլոր համայնքներու, ոչ միայն հայության, երբ իրենց քաղաքական իրավունքները նաև պաշտպանված են։ Վստահ եմ, որ Ամերիկայի դարածքին եւս բավական մեծ թիվով եւ նախկին Լիբանանահայեր եւ ընդհանրապես մեր ժողովրդի բոլոր զավակներ ուրգեալ եկած լան ամերիկանոնք մտահոգությամբ հետևեցան Լիբանանի այս վերջին իրադարձություններուն եւ որովհետեւ դագավին հարցը իր զարգացումներու փուլի մեջն է, ես պիտուզեի, որ ցեր խոսքը ասեիք, որ որքանով մտահոգիչ է եւ որքան ավելի քեշ կամ ավելի ժխտական զարգացումներու կնա առաջնորդվիլ այս հարցը։ Դեսեք, ես չեմ ուզեր թերակնահատել ընթացքը, չեմ ուզեր պրոսեսը այսպես մեղմացնել, ասելով, որ ոչինչ կպատահի այդտեղ։ Իրոք, որ որևէ դեսագի այլամերժություն, այդ ուղությամբ կատարված հայտարարություն որևէ ղեկավարի կողմ է, որևէ համայնքի կողմ է, բնականաբար մտահոգության դեղիք կուտա, ասիկա բնական է։ Բայց ես կուզեմ վստահեցնել մեր հայրենագիտներուն, Լիբանանի թե ոչ,
որ այսօր Լիբանանի քաղուտը դժվարին օրեր գաբրի ճիշտ է, ընկերադնդեսական լուրջ տակնաբի մեջ է ճիշտ է, քաղաքական որոշ մարդահրավերներ կդիմակրավե ճիշտ է, բայց եւ այնպես այդ համայնքը միագամ է, այդ համայնքը գմնա խրամատներու վրա իր իրավունքներու որպես պաշտպան, իր ապահովության որպես պաշտպան, եւ այսօր ես կխորիմ, որ այս վերջին ընդրություններուն եկավ անգամ միևս պաստելու իր միագամությունը, ասիկա մեծ հաջողություն էր Լիբանանայության համար եւ Լիբանանայության պաշտպանած քիզին համար, որ վերջը վերջո այլամերժության թեմ արդահայտություն մնե։ Մենք մնայուն թշնամիներ, մնայուն մրցակիցներ, մնայուն բարեկամներ չունինք ընդառաջ, բոլորն ալ մեր բարեկամներն են Լիբանանի մեջ, նույն ջմայել ընտանիքը, նույն փաղանքավորները, որոնք այսօր մեր թեմ գարդահայտվին, ասկեմ մի քանի տարի առաջ մեր քվեն օգտված են, քվեի ուժեն օգտված են, ուրեմն մենք այնտեղ ենք որպես պաշտպանություն Լիբանանյան բեդության միագամության, եւ այդ աշխատանքին, այդ ջիքի մեջ ովքեր որ նույն նպատակին գծարայեն, մենք անոնց զորագից ենք եւ վստահաբար իրենքալ մեր զորագիցները կանց։ Ես երկար ժամանակ է գսպասեի, որ այս առիթը ստեղծվի, որպեսի ավելի հայաստանյան թեմայով հարցը արձարծենք նաև։ Ուրեմն Հայաստանի մեջ ազգային ժողովի ընդրություններն իդք այսօր ընդհանրապես միակ թեման, որ գսպարեցնե հայ քաղաքական թեմա Հայաստանի մեջ, Հայաստանի նախագահական ընդրություններուն թեման է։ Եվ որքան գիշենք, Թաշնակցությունը համացայնություն գնքելու ընթացքին հանրապետական եւ Պարկավաճ Հայաստան գուսակցություններուն հետ, մենք մամուլեն նաև իմացանք եւ այդ օրերուն գխոսվեր, որ քրետը այդ համացանությունը գրդար ըլլալ կամ չլլալ, եւ ադոր մեջ նաև թերագադար էր նախակայական ընդրություններու սագարգությունը։ Ճիշտ այս հաստատումը։ Ճիշտ է, ուրեմն դեսք կոալիցիոնի համախոհության հուշակիրը իր մեջ կընդգրկեր թրվածքը, որ գսե, որ ստորակիրները, անոնք, որոնք կստորակրեն այդ հուշակիրը, միասնապար պիտի թիմակրավեն նախագահական ընտրությունները, այսինքն որ պիտի պաշտպանեն նույն թեկնածուն։ Իսկ մեզի համար այս մեկը ընդունելի չէր, ընդունելի չէր մի քանի պատճառով, ընդունելի չէր նախ սկսվունքային պատճառներով, որովհետև արդեն մենք անցյալ դարվնեի վեր հայտարարած ենք, որ այս նախագահական ընտրություններուն Թաշնակցությունը պիտի առաջացրե իր թեկնածուն, թիվ 1։ Թիվ 2, եթե այդ հուշակիրը ստորակրողները պիտի առաջացրեն վարչապետ Սերժ Սարգսյանի թեկնածությունը, ապա ուրեմն Թաշնակցությունը արդեն հայտարարած է ասկի առաջ, որ պիտի չպաշտպանե Սերժ Սարգսյանի թեկնածությունը նախագահական ընտրություններու համար։ Ուրեմն այս զույգ պատճառներ են թելադրված, մեզի համար անգարելի գտարնար կոալիցիոնի մեջ մուտք գործելը։ Այսուհանդերձ մենք կառավարության մեջ ստանցեցինք նախարարական աթոռներ առանց ստորագրելու այն հուշակիրը, որուն ակնարկվեցավ։ Հիմա որ Թաշնակցությունը քանիցս Հայաստանի մեջ իր ղեկավարներուն ճամփով հայտարարած է, որ նախագահական ընդրության պիտի ներգայանա սեփական տեխնաժյով։ Այո։ Ժողովրդային խավերու մեջ մամուլի մեջ շատ կխոսվի այս մասին, եւ գլխավոր հարցը, որ կդրվի, հետեւյալն է. Թաշնակցությունը որքան հերու պիտի երթա հանրապետական գուսակցության կամ այսօրվան իշխանություններուն հետ չհամացայնելու նախագահական տեխնաժյի մեկձով, եւ որքանով իրական են Թաշնակցության այն հայտարարությունները, որ ինքը սեփական տեխնաժյով պիտի մասնակցի նախագահական ընտրություններուն։ Դեսեք, մեր մեկնագետը հագատրության մեկնագետ չէ։ Մենք նախագահության տեխնաժյու չենք առաջացրել, որովհետեւ ինչ որ մեկուն կամ մյուսին հագատրվինք։ Մենք
գարաչատրենք մեր տեխնազուն, որովհետև ունենք որոշ քաղաքական ծրագիր, որոշ ունենք որոշ ավանդ եւ ունենք որոշ այսպես դեսլագան աբակայի գծով, որ կուզենք կորզի տնել։ Հիմա այդ ընթացքին ովքեր կհագատրվի մեզի, հատիկա իրենց գիտնալիքն է։ Մենք կարաչատրենք մեր տեխնազուն, իսկ թե այն հարցը, որ հիմա դվիր, թե արդյոք որքան լուրջ ենք մենք նախագահական տեխնազու առաջացրելու կորձի մեջ, անշուշտ սեպտեմբերին դեղի ունենա Հայաստանի քերակույն ժողովը Թաշնակցության, եւ այդ քերակույն ժողովը պետք է որ առաջացրի իր տեխնազուն։ Մինչեւ այդ ժողովը կարելի չէ միանշանակ հայտարարություններ անել։ Սակայն այսօրվա ընթացքում մենք այսպես ինչ կնամ ասել քեզի, բացի այնքե որ որոշած ենք դագավին անցյալ ուրեմն դարվնե, որ մենք պիտի ունենանք մեր տեխնազուն, թե ով գլա այդ տեխնազուն, պիտի քերակույն ժողովն է որ ճշտի։ Եվ անմիջապես այսօր ճշտվի այդ տեխնազուն, մենք կառաջադրենք անոր տեխնազությունը եւ կսկսենք աշխատանքի։ Հիմա ստերեվուցին Հայաստանի մեջ պիտի լան քանի մը տեխնազուններ ասպարակային արդեն հայտարարված է եւ շատ խոսվի Սերգ Սարգսյանի մասին, որ արդեն վարչապետն է և pedagogan voroshle zakter uni ir dramaturgian dak մենք խոսենք այս պարակային Թաշնակցության տեխնազուի մասին, որ շուտով պիտի քերակուն ժողովը ճշտե, նաև ընդդիմությունը գնա մեկ կամ երկու տեխնազուով առաջ գալ այսպիսի իրավիճակի մեջ, ինչ է նախադասությունը, ինչ կնա բալայլ Հայաստանի մեջ, որը քանի անգամ ուրեմն քաղաքական թեմքեր, երբ Հայաստանի մեջ խոսեին, գսեին, որ շատ բնական է, որ երկրորդ փուլ պիտի անցնի նախագահական ընտրությունը։ Այդ նախադասությունը դուք ունիք։ Մենք համոզված ենք, որ երկրորդ փուլ կանցնի ընտրությունը, բայց այն իրականությամբ, որ այսօր որևէ տեխնազու ես չեմ կարծեր, որ 50%-ն ավելի քվե պիտի ապահովի։ Սակայն անալիզ եմ, որ գա մեկ այլ դրամփանություն, որը մենք մերժելով կմերժենք, որ արդեն այսպես ժողովրդին վրա հոգեվիճակ մը կբարդատրի, այն որ արդեն որոշված է տեխնազունով պիտի լա, որոշված է ով պիտի ընդրվի, եւ ասիկա առավելապար իշխանության տեխնազուի գծով ասպարակային վարչապետ Սերգ Սարգսյանի բարակային, մենք կմերժենք այդ բարդվողական գեցվածքը, այսինքն այն որ արդեն որոշված է, որովհետեւ ասիկա ժողովրդի այսպես մարդնչելու, ավելի լավին ցկտելու, ավելի բայձարին ցկտելու, ավելի լավը իրակորձելու այս մղումին արքելագիչ կանտիսանա։ Այսօր թեմ է, որ մենք կբայկարինք, այսօր թեմ է, որ բայկարած ենք տագավին անցյալ իշխանությունների օրոք, Լևոն Դերբեդրոսյանի օրոք, երբ գլխավոր մեր հարցը այն եղած է, որ ժողովուրդը պետք է հույս ունենա, ժողովուրդը պետք է երազ ունենա, եւ այդ հույսը գդրելու մի դումին թեմ է, որ բայկարած է Թաշնակցությունը, եւ այսօր նույն վճռագամությամբ է, որ նոր աբակա եւ ավելի բայձար աբակա գերդելու համար մենք փողոցիչած ենք։ Այդ նույնը փորձեցինք ասկային ժողովի ընդրություններուն ժամանակ եւ որոշ հաջողություններու հասանք, հաջորդ հանգրվան նախագահական ընդրություններն է, վստահ եմ, որ հոնալ որոշ հաջողություններ ցեր կբերենք։ Ասկային ժողովի ընդրություններու գայացում են յետք Թաշնակցության գոմե եղան արդարադություններ, որ ընդրությունները ազատ էին, բայց ոչ անպայման արդար։ Ասպարակային նախագահական ընդրություններուն գծով դուք կհուսակ եւ կհավատակ, որ ընդրությունները գլան ազատ, բայց նաեւ արդար։ Տես, որևէ քաղաքական կորզիչ, հայ քաղաքական կորզիչ, որ մեր իրավիճակի բարելավման գծկտի, միշտ պիտի հուսա եւ միշտ պիտի հավատա։ Հավատալը եւ հուսալը երեխայական ցկտումներ չեն։ Որևէ իրականություն, իրականություն կդառնա երազովը։ Գերազես, կծրակրես այդ երազի համար եւ իրականության կվերածես այդ երազը։ Ուրեմն, որևէ ընթացք քայլովը պետք է սկսի։ Մենք այո, կհուսանք եւ կհավատանք, որ ազատ պիտի լինան եւ արդար պիտի լինան։ Իսկ եթե չեղան, համապատասխան վերաբերմունքի կարժանանա այն, որ արդարությունը կամ ազատությունը արգելած է։ Ուրեմն այդ վճռագամությամբ մենք առաջ կերթանք
հաջորդ ընտրություններում։ Շնորհակալություն մի հայտնեմ այս արիթին համար, իրապես սպարիչ բացատրություններով ձեր դեսագետները արդարացիք արձարձված թեմաներուն շուրջ, վստահ եմ, որ հարաճիգային եւս նման արիթներ կստեղծվին։ Այս կանով մենք պիտի ուզենք եզրափակել մեր այսօրվան հաղորդումը, գարանտիենք հարաճիգա շփատ, բարիք շեր։